Արարատի մարզում բոլոր համայնքներում ակտիվորեն ընթանում են կառավարության 2023 եւ 2024 թվականների սուբվենցիոն ծրագրերով իրականացվող ամենատարբեր աշխատանքներ։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից։ Արարատ համայնքի Արարատ բնակավայրի մի շարք փողոցներում համայնքների սոցիալական եւ ենթակառուցվածքների զարգացման ուղված 2024 թվականի սուբվենցիոն ծրագրով կառուցվում են կոյուղագծեր։ Համայնքի այս փողոցներում նախկինում երբեք կոյուղագից չի եղել։ Այս ծրագրի արժեքը շուրջ 116 միլիոն դրամ է, որի 65%-ը հատկացնում է կառավարությունը, 35%-ը համայնքը։ Համայնքի մի շարք փողոցներ այս տարվա ծրագրով կունենան նաև ասֆալտապատ փողոցներ։ 2023 թվականին կառավարության աջակցությամբ սկսվել եւ այս տարվա ծրագրով շարունակվում են Սամանամերձ Երասխում եւ Արարատ վարչական շրջանում մարզադպրոցների կառուցման աշխատանքները։ Նախարարի տեղակալ Սևակ Միքայելյանը մասնակցել է Հայաստանում տեխնոլոգիաների փոխանցման թեմայով կլոր սեղան քննարկմանը։ Միջոցառումը կազմակերպվել էր ԱՄՆ առևտրի դեպարտամենտի առևտրային իրավունքի զարգացման ծրագրի կողմից Երևանում ԱՄՆ դեսպանատան համակարգմամբ։ Այդ մասին հայտնում են Էկոնոմիկայի նախարարությունից։ Նախարարի տեղակալն իր ողջույնի խոսքում նշել է, որ Էկոնոմիկայի նախարարության հիմնական նպատակն է նպաստել Հայաստանի Հանրապետությունում գիտելիքահենք, բարձր արտադրողականություն ապահովող տնտեսության զարգացմանը, աջակցելով նորարար եւ մրցունակ ձեռնարկատիրության, ինչպես նաեւ փոքր եւ միջին ձեռներեցության զարգացման համար բարենպաստ միջավայրի ձևավորմանը, ստեղծարար տնտեսության զարգացմանը, հետազոտությունների եւ մշակումների, գիտական արդյունքի առևտրայնացման եւ տեխնոլոգիաների փոխանցման գործուն մեխանիզմների ներդրմանը։ Սակայն ներկայումս օրակարգային են Էկոնոմիկայի նախարարության կողմից մշակված քաղաքականության իրականացման համար ենթակառուցվածքային բարեփոխումները։ Ռոսատոմ Սերվիսը եւ Ուրան գրաֆիտային միջուկային ռեակտորների շահագործումից հանման փորձարարական ցուցադրական կենտրոնը սկսել են հայկական ԱԷԿ-ի ռադիոակտիվ թափոնների պահեստի հետազոտումը։ Այդ մասին հայտնում է Ռոսատոմ Սերվիսի մամուլի ծառայությունը։ Նշվում է, որ աշխատանքներն իրականացվում են հայկական ԱԷԿ-ի անվտանգ եւ հուսալի պահպանման հնարավորությունը գնահատելու եւ շահագործման ժամկետները մինչեւ 2036 թվականը երկարաձգելու համար։